Okay, apa de mikë jam të skapërcënim. Ja handi pe. Okay. Ella vaje. Rob jam balus. Ja vaje për studentë. Love, love. As për studentë karam tenem. Karas inçi çë hapës. Karas inçi çë. A shkëtoq studentë, ha? Ele xikom, bele xikom dërrim të çatsa. Po et vonca tens talisa dor. Tenens kines arroçarkë martum, yark inçi çë bëti ta. Լավ, դե արի գնանք, եթե դուրս եկավ, սաղ լավ է, լավ, մի անգամից այսօր պետք է սաղ ձևակերպես վերցնենք։ Բարդ չկա։ Բայց անունը պտի փոխենք։ Հետ է կանենք։ Հելա։ Հելա։ Նարե ջա։ Հա, պապտան։ Ոչ, ինչի՞ ես ես քան շուտ արթնաց բարս։ Ես ամբողջ գիշեր քնելու։ Ինչ անենք, էլի քնեի։ Տեղ ունեմ գնալու։ Դուրս ես գալիս? Հա, ընկերուհիներից հետ դուրս եմ գնում, գնում եմ Սանտա Բարբարա, Նատան ու Միլանը են հետս գալու։ Չէ, Նարե ջան, լավ միտք չի պալիս։ Պապ, բայց ես ինձ շատ լավ եմ զգում։ Հա, բայց դու ի վիճակի ես? Դե որ ի վիճակի չլինեի, չէի գնա։ Դե լավ աղջիկ ջան, դու գիտես։ Քեզ լավ օր եմ մաղթում։ Քեզ էլ բոլես, քեզ էլ։ Հա, Նարե, Ֆելիքսի աղջիկը քնած է։ Ոնց որ հա։ Դե լավ է։ Դավիթը կարթնանա, գտանի տեղ։ Բայց Դավիթը արդեն մի ժամը դուրս է եկել։ Ոնց դուրս է եկել։ Լավ, լավ բալես։ Էլի ես։ Այսօր ամբողջ օրը միասին ենք լինելու, Ալեքս։ Աշ, ի՞նչ եղաք, Ալեքս։ Աբեր, ես առանձին եմ գալիս, Նարեն առանձին է գալիս։ Կյանքումս սենց բան չեմ արել, վերջը դու նենց ես անելու, որ… Աբեց, ի՞նչ եմ արել, Աբեր, ի՞նչ վատ բան կա դրանում, որ ես ուզում եմ իմ սիրած կնոջ կողքը լինի։ Դու գիտես իմ կարծիքը։ Գիտեմ, ամեն։ Դրա համար էլ ասում եմ, որ բան չի փոխվել։ Դու մենակ այդքան բան ես հասկացի։ Բա սոֆան։ Սոֆան էլ եմ սիրում, բայց դրանք տարբեր բաներ են նշել։ Ապեր, ոբշե մեկեք, ժամը արդեն անցնում է, ներմայնացած եմ, չեմ ուզում խոսել։ Օքեյ, ես սպասի տենամ Նարեն ուր ասավ։ Լավ։ Եվա ջան։ Պարոն Արնեստ։ Դու իրա որտեղ ես։ Բեռնափոխ դերման օֆիսում։ Արի օֆիս։ Խնդիրներ կա։ Չէ, Եվա ջան, ես Մեգին տեղափոխում եմ բեռնափոխ դերման օֆիս։ Իսկ դու գաս իմ գրասենյակում աշխատես։ Լավ, պարոն Արնեստ։ Շատ լավ է։ Պատրաստի ստուդիա է, էլի։ Այս անունը պետք է փոխվի։ Այսօր կարա սրանով զբաղվես։ Արջիկա դաժա։ Այսօր եթե հարցրել ուզի, որովհետև ես վաղ առավոտից կլինիկա եմ լինելու, երկար ժամանակ կարող եմ դեռ անցկացնեմ, հետո տուն եմ գալու, մի ամբողջ օր կարող եմ ունենալ։ Մի խոսքով այսօր սաղ կանես, չէ՞։ Արջիկա։ Դավիթ։ Բարև։ Բարև։ Ասում ես լավ ես պարում։ Դե, ասում են։ Բա ոնց անենք, որ տենանք։ Դե մի օր կտեսնես։ Չէ, ես այսօր եմ ուզում։
Հանի ոնց ես։ Դա տեսել եմ որ դան երես։ Մեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Խնդիր չեմ տեսնում, կարող ես մնալ ինչ կան պետք է։ Նարե։ Նարեն լավ է, հանգիստ է։ Ֆելիքսի աղջիկներն են եկել։ Ես չեմ կոչ։ Ասում եմ, ես տեղյակ չեմ եղել, Անի։ Լավ, ես հիմա զբաղված եմ, հետո կխոսենք։ Ստինը չի փոխվի։ Չէ, սուտա։ Ամեն օր մատակարարվող թարմսնունդ, ֆիզիկական վարժություններ, խաղեր, անվճար տրանսպորտային փոխադրում։ Մենք կարող ենք ձեզ օգնել նաև SSI Section 8 Low-Income կամ փաստաթղթերի ձևակերպման հարցում։ Ձեր անհոգ կազմակերպումը վստահեք մեզ։ Healthy Solutions առողջապահական կենտրոն։ Զանգահարեք, անձամբ կպատասխանեմ ձեր հեռախոսազանգերին։ Healthy Solutions. Տարեցների խնամքի անփոխարինելի կենտրոն։ Distractions. They're a part of our everyday life, but some can be more devastating than others. In a split second, an unexpected car accident can result in traumatic neck and back injuries. But thankfully, there's the Advanced Chiropractic Wellness Center, led by Dr. Maureen Papazian, who specializes in chiropractic treatments for car accident victims. Using the latest techniques and equipment, the Wellness Center is one of the best chiropractic rehab facilities in the Valley. If you're in pain, give us a call today. Փնտրում եք ընտանեկան գողտրիկ անկյուն կամ օջախ, համեցեք նորաբաց Արարատ ռեստորան, ամենօրյա երաժշտություն, նորացված ազգային խոհանոց, 6430 Սան Ֆերնանդո Ռոուդ, Գլենդել, նախկին Մարան ռեստորան, սպասում ենք ձեզ։ Brand Surgical Institute-ը ներկայացնում է ամենավերջին նոր արարությունը՝ endoscopic intragastric balloon-ավորում։ Ավելորդ քաշի ձերբազատում առանց վիրահատական միջամտության, նիհարեցնող դեղահաբերի եւ սպիների, Անժել Սամվելյանի ղեկավարությամբ եւ բարձրակարգ վիրաբույժ Սերգեյ Լյասի գլխավորությամբ մեր մասնագետները կօգնեն կարճ ժամանակում ձերբազատվել ավելորդ քաշից։ Ես պատրաստ եմ օգնել ձեզ։ Գործում է անվճար խորհրդատվություն։Վերջապես, Glendale Funeral Home-ը եւ Attorney Valley Memorial Park-ը հպարտությամբ տեղեկացնում են, որ երկար աշխատանքներից հետո իր վերջնական տեսքը ստացավ Սանտա Կլարիտայում գտնվող Սարդարապատ հուշահամալիրը։ Հայրենիքիս մի պատար օտարության գրքում։ Այստեղ առաջարկվող հողատարածքները շուկայականից անհամեմատ մատչելի են։ Կան հարցեր, զանգահարեք 818-570-2343 Attorney Valley Memorial Park։ Այսօր ասենք երեկոյան։ Դե գիտես ոնց, ես մենակ բեմի վրա եմ պարում ու Փարիզ ստուդիայում։ Բայց ես հակառակը չասացի Սկյուռիկին։ Այն ձ օրինակ շատ հետաքրքիր է։ Սկյուռիկների ազգային պարավորն է։ Դավիթ ջան, ասենք աղբերների ավանդական պարավորն է։ Դե որ տենանք, ցույց կտամ։ Լուրջ ես ասում։ Ես երբեք անլուրջ չեմ խոսում Սկյուռիկ։ Հա՞։ Դե ես քեզ ուզում եմ Փարելուց տեսնեմ, կարելի է։ Աղբերների պարը։ Ահա, բայց դու մի մոռացի նրբությունների մասին։ Չեմ մոռանում։ Ահա, դե իմ ասա ոնց ենք անում։ Դե ես արդեն ասեցի։ Երեկոյան իմ համար պարելու ես։ Երեկոյան չեմ կարող։ Ինչի՞։ Քո կարծիքով պապային ի՞նչ եմ ասելու, որ դուրս գամ տնից։ Հա, ճիշտ ես։ Մոռացել եմ, որ դու տնային կալանքի տակ ես։ Էդը տենց չի։ Տենց է, բա ի՞նչ է։ Ես էլ մտածում եմ արդեն պարել չգիտես, թե չէ շուտ կգայր։ Էս թասի բի ես գցում։ Ես ասում եմ, դու էլ մտածի Սկյուռիկ ջան, հիմա երեկոյան մի հատ բարի դպրոց կա, կարաս գաս, գնանք տենանք։ Դավիթ լուրջ ես ասում։ Ահա որ լուրջ։ Դավիթ։ Խլացա Սկյուռիկ ջան։ Կներես, ուղղակի ես չեմ կարողանում հիմա իմ էմոցիաները զսպել։ Դե դրանք պահի, որ ինձ տենաս չզսպես քեզ, էլի։ Լսի, Դավիթ։ Ես տաք Սկյուռիկներին եմ սիրում։ Ես փորեմ, ես փորեմ, ես փորեմ։ Բա, ոյ։
կա։ Ինչ ես ուզում։ Ես սովոր եմ առավոտը լավ զավթրակ անել։ Ինձ որ կոֆե մոֆե չեմ ուզում։ Նորմալ հաց դիր։ Հիմա կդնեմ սեղանը։ Իսկ տղաները քնած են։ Դավիթը արդեն գնացել է, Լեոնը քիչ առաջ արթնացավ։ Իսկ դա ձերն է՞ս դա։ Տանը Լեոից բացի ոչ ոք չկա։ Դզած։ Դե հացը դիր գալիս եմ։ Չէր այնքան երկար տևեց, ինձ թվաց լույսը չի բացվել ու չէի համբերում, թե երբեք ես գրկելու։ Ինձ թվում է, ես մեղք եմ գործում։ Ավելին արելի սկսեցիր։ Ախր ես բոլորին խաբում եմ։ Այսօր պապային խաբեց երեք Դավիթին ու պատկերացնում ես, որ իմանան։ Արի դրա մասին հիմա չմտածեք, լավ։ Դու Աշոտին ինչ ես ասել։ Ասել եմ, որ մեռնում եմ քո համար ու առանց քեզ չեմ կարող։ Բա որ մերոնք իմանան, խիստ տենց բան ասել։ Լավ է, Աշոտ իմ ամենամոտ ընկերնա, տենց բան չի անի, հանգիստ։ Հիմա դու գնում ես քիմիատ ընդունում ես ու ես քեզ տանում եմ լավ տեղ, մեր տուն։ Մեր տուն։ Իմ ու քո տունն եմ տանում։ Ձեռքս բռնի։ Էլի երբեք վարձ չթողես ձեռս տանը։ Ինչ ուզում ա լինի ձեռս վարձ չթողես։ Հաստատ երեք ես մրսել։ Տեսնեմ ջերմություն ունես։ Հա, տաք ես։ Մամ, իսկ գրաֆին չու տա գալու։ Ինչ ես հարցնում։ Որ կար կզբաղվենք։ Երբ որ դասերը վերջացնի, ես կգնամ կբերեմ։ Էմկա, դու հիմա պիտի մի քիչ պարկես հանգստանաս, որ լավանաս, հա բալես։ Կարող եմ պապային զանգեմ։ Ինչի համար։ Որ ինքն էլ շուտ գա։ Բալես, եթե ինչ որ բանկես պետք ա, դու ինձ ասա, ավելի լավ պապային չանհանգստացնենք, հա։ Լավ, չեմ զանգի, թեքս կանեմ, հենց որ հարմար լինի, ինքը հետ կզանգի։ Այդ ուրիշ բան։ Իսկ հիմա ես գնամ քեզ ուտելու բան բերեմ, դեղ բերեմ, դու մի քիչ կքնես, կհանգստանաս, կլավանաս, օքեյ։ Արի Եվա ջան։ Պարոն Արնես, ճիշտ ասած չգիտեմ ինչ եմ անելու այստեղ։ Նույն բանը, ինչ անում էր Բեռնափոխադրման ընկերությունում։ Այսինքն, ուղղակի այստեղից եմ աշխատելու։ Չէ, Եվա ջան, չէ։ Ես հիմա մի քիչ զբաղված եմ։ Օֆիսում քիչ եմ լինելու։ Դրա համար ինձ պետք է մեկը լինի, որ հստակ վերահսկի գործերը ու ամեն ինչ անի առանց ինձ և ինձ առանց տեսնի միայն այն ժամանակ, երբ իրականում դրա կարիքը լինի։ Պարզ է, մի հարց էլ, իսկ ես աշխատելու եմ ձեզ հետ, թե նաև ձեր տղաների։ Բնականաբար տղաների հետ էլ։ Լավ։ Եվա, ինձ համար շատ կարևոր է, որ այստեղ ամեն ինչ իդեալական վիճակում լինի, ամեն բան։ Ես իմ բիզնեսը կիսելու եմ Դավիթի ու Լեոյի միջև։ Դրա համար իրանից պահանջվում եմ, որ դու ամեն ինչ իմանաս, ամեն մանրամասը, ու ինձ ամեն ինչի մասին ասաս։ Ես։ Հա։
ոնց որ ինձ այդ ամենը այդքան էլ դուր չի գալիս։ Եվա ջան, հավատա, որ սա շատ կարևոր է։ Լավ։ Ու ասեմ, որ ես իր մտադրության մասին տղաներիս դեռ ոչինչ չեմ ասել։ Պարզ է։ Լավ։ Rocking Crab, ծովային ամենահամեղ ուտեստների ռեստորանը իր հյուրընկալ դռներն է բացում ծովամթերքի սիրահարների առաջ։ Rocking Crab, անկրկնելի կերակուրներ, պատրաստված հմուտ խոհարարների ձեռքով, գարեջրի լայն ընտրանի, կարճ այցելությունների համար առկա է նաև բար։ Rocking Crab, դարձրեք ձեր ընտանեկան, գործնական կամ անհատական հանդիպումները անմոռաց։ Rocking Crab, 2256 Honolulu Avenue, այցելեք, մենք սպասում ենք ձեզ։ Ձեր տան կամ բնակարանի դռներն ու պատուհանները անմխիթար վիճակում են, հոգ չէ, շուկայի առաջատար Frontier Windows and Doors ընկերությունը ներկայացնում է հատուկ առաջարկ։ Տեղադրեք 10 պատուհան, ընդամենը $3,950, 36 ամիս 0% financing։ Տեղադրելով մեր Vinyl Double and Triple Paint պատուհաններն ու դռները, դուք ձեր բնակարանը կդարձնեք գեղեցիկ և թանկարժեք, լաս կխնայեք էլեկտրաէներգիա։ Մինչև որևէ այլ տեղ դիմելը, համեմատեք գները մեզ հետ։ Մենք ընտրեցինք լավագույնը։ Հեռախոս 818-478-00-74։ Արիգակտային համակարգերի առաջատար LA Solar Group-ը, ընդլայնելով իր գործունեությունը, այժմ մասնաճյուղ է բացում Las Vegas քաղաքում։ Եվ այսպես, Las Vegas-ի մեր հայրենակիցները արդեն հիմա կարող են առանց ժամանակ և տարածություն հաղթահարելու սկսել իրենց խնայողությունները։ Մոռացեք հոսանքի բիլի մասին LA Solar Group-ի շնորհիվ։ Ոչ մի սպասում հաստատմանը, $0 կանխավճար, $0 միացումների համար։ Ես երեկոյան աղջիկա հետ կգամ, ու մի բան էլ, այս ստուդիան ես չեմ առել։ Դու չես առել։ Չէ, տենց է պետք։ Աղջիկան կասես, որ քեզ վստահելի մեկն է պետք, լավ ուսուցիչ է պետք, որ բարի ստուդիան լավ աշխատացնի։ Այդքան բան, աղջիկա։ Շատ լավ։ Դե երեկոյան կտեսնենք։ Անպայման։ Եղա, հանդիպեցինք։ Դավիթ, ես արդեն խոսացել եմ, երեկան պետք է հանդիպենք ստուդիայի տիրոջ հետ։ Բայց չգիտեմ, պապային ասեմ նոր, հա։ Սպասի, ավել լավ չի դու մի հատ հանդիպես, խոսաս, հետո նոր պապային ասես։ Դե ճիշտ ես ասում, այդ էլ է տարբերակ։ Ու լավ տարբերակա, չէ։ Դե տարբերակ, ուղղակի հարցնա, որ չգիտեմ, ես ինչ խոսեմ, ինչ ասեմ, ես այդ հարցերում լավ չեմ։ Դրա համար օգնության են հասնում լավ ընկերներ, ախպերս։ Կյանքում տենց է, եթե դժվարություններ ես հանդիպում, պետք է զանգես մեծ աղբորդ։ Հա, դե ուրեմն աղբերս, ասում ես ժամը քանիսին ու որտեղ։ Ուղիղ 6-ին, դու պատրաստեղի, ես կգամ քո հետևից։ Չի աղբերս, ավելի լավ է դու տեղը ասա, ես կգամ։ Ինչից ես նեղվում։ Դե ուղղակի չեմ ուզում պապանին սխալ հասկանա։ Սխալ չի հասկանա, եթե դու իրան ասես, որ այդ գործը։ Դավիթ, դե դու լավ էլ հասկանում ես, որ ինքը չի թողնի։ Լավ, ո՞նց ասես։ Դու ինձ հասցեն ասա, ես կգամ։ Հենց հիմա տեքստ կանեմ։ Մերսի։ Նորեն։ Պատասխանի։ Ախր ձենիցս կհասկանա ամեն ինչ։ Դե ուրեմն անջատի հեռախոսդ։ Որ անջատեմ կզանգի ընկերուհիներիս, ու իրանք էլ կասեն, որ իմ հետ չեն։ Դավ։ Ուր ես բզես։ Սանտա Բարբարա եմ եկել։ Ինչ կա։ Ուղղակի։ Բայց դու ի վիճակի ես։ Դե հա, ի վիճակի եմ։ Ես մի հատ այսօր բժշկիտ կտենամ։
Ինչի համար։ Ո՞նց ինչի համար։ Լիքը խոսալու հասկանալու բաներ կամ է, պետք է մի հատ հարցնեմ տենամ այսօրվա այդ բուժումը քիմիայի, ինչի փոխվեց դարավաղը։ Ես եմ խնդրել։ Երեք լավ չէի ու բժշկին խնդրեցի, որ օրը մեջ գան։ Կարծում եմ այդ ինձ կոգնի։ Գոնե խելքի կգամ։ Բայց դու լավ ես։ Վիճակդ հաստատ լավ է։ Հա, լավ եմ զգում ինձ։ Լավ, կզանգեմ դե։ Պապ։ Հա, բալես։ Ոնց ես, պապ ջան, այսօր ինձ շուտ եկար։ Դե մեր էլ շուտ կամենը չլինի։ Կլինի, կլինի, պապա, գիտես խիմ ես քան ուրախ։ Ինչ է եղել։ Ոնց որ, այսինքն համարյա թե բարի դպրոց եմ գտել։ Կարողա թե գտել ես դպրոց։ Դե այսօր կխոսամ կհասկանամ։ Ո՞ւմ հետ։ Տիրոջ հետ։ Ականես ինձ պետք է խոսաս։ Դե տենց երեկոյան ժամերի էլի։ Երեկոյան։ Դե իրար հետ կգնանք։ Բայց պապ ջան, ոնց իրար հետ գնանք։ Ինչի՞։ Ուղղակի կասի մեծ աղջիկը պապայի հետ ա եկել։ Չի վստահի ինձ էլ։ Կվստահի, բա որտեղից ճարեցիր այդ բարի դպրոցը։ Այդ գործը ես բանից այդ սայտը կա, այդ սայտից գտա, տենց կապնվեցի։ Շատ լավ։ Եթե չես հավատում, կարամ ես այդ սայտը քեզ ցույց տամ։ Ես այդ սայտի տեղերը գիտեմ, աղջիկ ջան։ Լավ դե պապ ջան, ես պատրաստվում հեսա խոսեմ։ Պատրաստ եմ, պատրաստ եմ։ Պապոսը, ուզում ես պատասխանես։ Ստիպված եմ։ Ուխ, հա, պապ ջան։ Ոնց ես, աղջիկ ջան։ Լավ եմ, պապ ջան։ Քեզ լավ ես զգում։ Այսօր շատ ավելի լավ։ Դե լավ ապալես։ Բա ուր ես, ինչ ես անում։ Ընկերուհիներիս հետ եմ, պապ։ Դե լավ, լավ, կարևոր է, որ քեզ լավ ես զգում։ Շատ լավ եմ, պապ ջան, ես այսօր ուշ կգամ, չանհանգստանաք հանկարծ։ Ուր եք գնացել։ Սանտա Բարբարա, պապ։ Պարզա, պարզա։ Դե լավ, աղջիկ ջան, քեզ ուրախ ժամանց։ Ապրես, պապ ջան, շատ ապրես։ Ես հիմա երկար չեմ կարող խոսել։ Հիմա ինչ է եղել։ Պապաս երեկոյան գալու է։ Ուր է գալու։ Հանդիպման, ու եթե քեզ տեսավ… Պարզա։ Կներես։ Հասկացել եմ։ Հիմա ինչ է լինելու։ Դե կհանդիպեք առանց միջնորդի։ Ոնց, դու չես գա։ Պապա այդ կճանապարհես ու կմնաս ստուդիայում։ Ինչի՞։ Դու ինձ խոստացել ես, որ բարելու ես։ Ես տենց բան չեմ ասել։ Ասել ես։ Լավ դե, խոսանք սկյորիկ։ Հապալես։ Պամ, ես ինչի ես կամաց խոսում։ Եմ կան հիվանդը, ջերմություն ունի, քնածա։ Ոնց, ես հենց հիմա գալիս եմ։ Դու ոչ մի տեղ չես գալիս, մնում ես պարապմունքիդ, հետո էլ քեզ Նարեկի մաման տանելու է ֆուտբոլի, ես իրան արդեն ասել եմ, օքեյ՞ ռավ։ Լավ, մամ ջան։ Լավ, զգուշ կլինես։ Հա,
Alex. Ինչ ա եղել սոֆա։ Եմ կանա հիվանդ։ Ոնց հիվանդացել։ Դեն ջերմությունն երեխեն։ Ինչ կանա ջերմությունը։ Ինչ կարևոր ա։ Քնածա, ջերմություն ունի, բարձր ա։ Լավ։ Լավ։ Գրավիչ ժպիտ եւ գեղեցիկ ատամնաշար ունենալը իմ մասնագիտական հաջողության գրավականներից մեկն է։ Ես այստեղ վստահում եմ բոլորին գլխավորության բժիշկ Սահաբի, ով հաշված ժամերի ընթացքում ակնհայտ կերպով կարող է հրաշքներ գործել։ Hello doctor. Hi Mary, how are you? Welcome to our office. Thank you. Come with me. Ժամանակ մի կորցրեք, այցելեք հենց այսօր եւ վստահեք նրան ձեր ատամների խնամքը։ Այդպիսով հավեր ժպիտն ու գեղեցիկ ատամնաշարը կլինեն ձեր կյանքի մշտական ուղեկիցը։ Superior Tile, Կալիֆոռնիայի ամենամեծ 10,000 square feet տարածքով տների վերանորոգման խանութ-սրահ. Tile and Stone, Laminate and Hardwood, Vinyl and Bathroom Fixtures, Sinks, Shower System, ուելի շատ ու շատ ապրանքներ։ Ներկայացված ցանկացած ապրանք առկա է պահեստում, իսկ կաունթարթափերը առկա են տեղում առանց նախտական պատվերի։ Սիրով սպասում ենք ձեզ։ Superior Tile, ամենացածր գները երաշխավորված են։ Best price, biggest selection, excellent service. Ուշադրություն, սկսվել է ավարտական շրջանը։ Եթե ուսանողական վարկը խնդիր է դարձել, ինչ-ինչ պատճառներով չեք կարողանում կատարել անգամ նվազագույն վճարը, մի հուսահատվեք։ Դիմեք Student Optimum Services ընկերությանը։ Անկախ ձեր սոցիալական կարգավիճակից, ընտանիքի անդամների թվից, մենք կօգնենք ձեզ օգտվել ԱՄՆ կառավարության կողմից հատկացվող Student Loan Forgiveness ծրագրից, որի օգնությամբ մասնակի կամ ամբողջությամբ կմարվի ձեր ուսանողական վարկը։ Մի հուսահատվեք, շտապեք դիմել մեզ, Student Optimum Services։ Ոնց ես, ոնց է գործել։ Լավ եմ բժիշկ ջան, ճիշտ ասած եկել էին Արայի քիմիայի բժշկին տենան։ Բայց դե նայեցի չկար զանգում, ելեմ չի պատասխանում։ Հիմա քիմիա է տալիս, դժվար է պատասխանի։ Ուզում եմ հատ խոսամ հետը։ Ճիշտ ասած իմ համար մութ է մնացել։ Սկզբում օր էր տվել, հետո ընդմիջում էր տվել։ Կարողան արեն ծանրադան։ Բայց հանգիստ է, ամեն ինչ նորմալ է, մի անհգստանալը ոչ մի բան չկա։ Ճիշտ ասած երեք տեղեր եմ օրդեր արել, ուզում եմ մի հատ բժշկին ցույց տամ, եթե ղերքին մոտ բանա։ Ասում են, որ մազերը չի թափվում դրանից։ Նարեին կասեմ, եթե բժիշկ ասեց լավ է։ Հիմիկվա դրությամբ այնքան շատ կան նման դեղեր, բայց շատ թանկ են։ Բայց ջան, քրոջիցս թանկ իմ համար էս աշխարհում ոչ մեկ չկա։ Իսկ այն գլխարկը, որ նարեն դրել էր քիմիայի ժամանակ, հենց դա էլ է պաշտպանում մազաթափության դեմ ու շատ օգնում։ Հա, երեկ դրել էր նարեն այդ գլխարկը։ Դա էլ է օգնում, որ չթափվի։ Աշո ջան, ես ամենայն դեպս ուզում եմ այդ քիմիայի բժշկին տնամ խոսամ։ Ես եթե կարաս ճշտիտ ես երբ ենք ազատվում։ Լավ, զանգեմ։ Հիմա ստուդիան հիմնական դահլիճն է, հա՞։ Այո, մեզ հիմա ճիշտ ասած ավելի շատ ուսուցիչ է հարկավոր։ Ձեզ ուսուցիչ է հարկավոր, թե տեղն եք վարձով տալու։
Չէ, վարձով չենք տալիս սրա, քանի որ գործող սրա ինքը ու ունենք երեխաներ։ Իսկ երեխաները շատ են։ Չէ, այդքան էլ շատ չեն։ Դե մեզ ավելի հետաքրքրում է տարածքի պայմանները եւ ուսուց չի։ Սրա ճիշտ ասած վարձով չենք տալիս։ Հա, ուղղակի ավելի շատ կարևոր է որ մենք ուսուցիչ ունենանք։ Դուք կարող եք հանգիստ լինել ամեն պարագայում, ես պատրաստ եմ, ես ամեն ինչ կարող եմ անել։ Շատ բարի։ Ես էլ պլիզիմ խատր։ Ալեքս։ Ինչ ա եղել։ Անհանգիստ եմ մի քիչ։ Ինչի համար ես անհանգիստ։ Աղջիկս տակուսում ունի։ Գնում ենք հենց հիմա։ Աշոտն ես իրաց հետո կխոսեմ։ Ալեքս կարա շատ կարևոր զանգա։ Նարե իմ համար քեզանից կարևոր է, սպայն ոչ մի բան չկա, նստի։ Նարե ախր աշունացավ մուրքի մի ամին։ Ալեքս, ինչ ա եղել։ Աղբերը դիմացել է, որ այսօր քիմիա է ստացել։ Լավ, ես մի բան կմտածեմ։ Ինձ էլ թվաց երեխան է։ Ես կխոսամ աղբերոդ հետ։ Չես խոսա, ես չեմ ուզում, որ բարդացնես ամեն ինչ։ Քեզ թվում է ես կթողեմ, որ դու մենակ անցնես ես ամեն ինչի միջով։ Ալեքս, արի ավելի լավ ասենք թողնենք, ես մի բան կմտածեմ։ Ես կբացատրեմ աղբորդ ամեն ինչ։ Պետք չի, ինքը միևնույնը ոչ մի բան չի հասկանա։ Արի գնանք։ Դու ի վիճակի ես։ Ի վիճակի եմ։ Լեո, բան պետք է հարցնեմ քեզ։ Ասա։ Արի դուրս գնանք։ Ասա, ինչ ա եղել։ Սոնայի մահվան թղթերն ա պետք։ Ինչի՞ ա պետք։ Ինչի՞ս որ պետք ա ուրա թղթերը։ Թղթերը հիմա չի, ինձ թվաց կոմոդ ա, ու հետո էլ Սոնան չկա, ինձ էլ ոչինչ հետաքրքիր չի։ Իսկ ինձ Սոնայի հետ կապված ամեն ինչ հետաքրքիր է։ Լեո, հիմա ուր ես գնում։ Թղթերի հետևից, Լուիզա։ Այդ թղթերը ինձ պետք չեն, քեզ էլ թող պետք չլինեն։ Այդ ես ավելի լավ գիտեմ ինձ ինչ ա պետք, ինչ չէ։ Եթե կոմոդ չի ու մոտ ա թղթերը։ Երևի մերոնցից մեկն ա վերցրել։ Ինչ մերոնց, Լուիզա։ Դու մերոնք ունես ստեղ։ Իմանալով դու ստեղ բարեկամ չունես։ Լուիզա, որտեղ ա թղթերը։ Օրենքով պետք ա կոմոդ լինի։ Չգիտեմ, իմ մոտ չի։ Ու ինչ ես ինձ խառնում իրար, երբ որ թղթերից եմ հարցնում։ Չէ, չեմ խառնվել իրար, ուղղակի ես աղջիկս էլ չկա։ Այդքան բան։ Մենակ թե Լեոն չի մանա, որ աղջիկս հեղի չի եղել։ Մենակ թե չի մանա։ Thank you.